տան չորտնես։ Իսկ մենք դեր որևէ բանի չենք հասել։ Ռուսաստանը դերևս 1921 թվականին պայմանագիր էր կնքել Թուրքիայի հետ։ Տեղասպանությունն արեցիք լավ է, Արևմտյան Հայաստանում արեցիք քիչ է, տարեցեք նաև Կարսարդահանը, այդտեղ էլ արեք, եթե դա էլ է քիչ, Նախիջևանն ու Արցախն էլ ենք տալիս ձեզ։ Լավ տեղասպանություն արեք։ Բացի այդ, Հայաստանում հայ մարդկանց, հայ մտավորականներին, բոլորին մենք կարգեր ենք խոսել Թուրքիայի դեմ, որովհետև թուրքական եղբայրական ժողովուրդը արժանի չէ քննադատության։ Այդպես տեղասպանությունը բոլշևիկյան 70 տարիներին հետապնդվում էր տեղասպանության մասին խոսելը, իսկ հետո եկան Անկախ Հայաստանի բոլշևիկյան տրածոները։ Նկատում եմ շատ որոշակի Լևոն Տեր-Պետրոսյան, մարդ, որ անկախությանը դեմ էր որպես բոլշևիկի ծնունդ և բոլշևիկի ժառանգ ու բոլշևիզմին հավատարիմ մարդ, Ռոբերտ Խոչարյան, որ բոլշևիկ էր իր ողջույնությամբ և Հայաստանի ունեցվածքը Ռուսաստանին հանձնել համարեց իր կարևորագույն պարտավորությունը, միայն թե իրեն թույլ տան հարստանալ, և Սեր Սարգսյան, որ այդ գործը մինչև վերջ է ուզում տանել, մինչդեռ 1946 թվականից Գերմանիան սկսեց փոխադրել տեղասպանությամբ, գերմանական տեղասպանության, Գերմանիայի տեղասպանությամբ հրյաների պատճառած վնասը, աշխարհը պատրաստ էր հայոց տեղասպանությանը առանձնատուկ վերաբերմունքի արժանացնելու, բայց դրա համար հայերը պիտի իրենց արժանապատիվ ու միջազգային իրավունքին հարիր պահեին։ Բոլոր միջազգային ատյաններում հնչեցնել, որ այսօր միջազգայինորեն ճանաչված, որպես միջազգայինորեն Հայաստան ճանաչված տարածքների միայն 20%-ի վրա են հայերը ապրում և ինչ-որ իշխանություն ունեն։ Այդ ինչ-որ իշխանությունն էլ եղբայրական չակերտավոր Ռուսաստանը փորձում է իրենով անել։